Այսօրվա ծառաների տերը վաղը ինքը կարող է ծառադառնալ։ Ղազարոս Սահայանի հայտնի հեքիաթի խորհուրդն այս անգամ հնչում է Հովհաննես Թումանյանի անվան տիկնիկային թատրոնի բեմից։ Մանկահասակ երեխաներին սովորեցնելով ցանկացած պարագայում արհեստ իմացող մարդու առավելության խորհուրդը։ Մարդը պետք է անպայման ով ուզում է լինի, թակավոր թե հասարակ մարդ, որովհետև ասում են թակավորն էլ մարդ է, այսօր կարող են լինի թակավորը, իսկ վաղը կարող է լինի հասարակ մարդ։ Հասկանում եք, այդ գաղափար մարդ մնալու, արհեստ իմանալու, այսինքն գործ ունենալու գաղափարն է, և ինչու չէ հաղթահարել այդ մութ ուժերը, որոնք ճնշում են և ուզում են ինչ-որ ուժ գործածեն ուրիշների վրա։ Լարիսա Մանգասարովան պատմում է, Ղազարոս Աղայանի 100-ամյակների պատմություն ունեցող Անահիտ Հեքիաթին մեկ անգամ ևս անդրադառնալու անհրաժեշտություն ծագեց այն պահին, երբ տեսավ բնագրից շեղված անհասկանալի սցենարական լուծումներով հայկական նորաստեղծ մուլտֆիլմերից մեկը։ Անահիտ Հեքիաթը դա առաջին հեքիաթն եղել, որը ես լսել եմ մանկուց իմ տատիկից։ Ուրեմն դա իմ ամենասիրելի հեքիաթն եղել։ Ես այդ հեքիաթը բեմադրել եմ շատ երկար տարիներ առաջ, եղել է այդ ներկայացումը, բայց ժամանակ անցել է և որոշեցինք, որ հյուրավոյի նոր ձևով վերաբեմադրել այդ ներկայացումը, այսինքն փոխվեց և տիկնիկները, և ձևավորումը, և ինքը բեմադրությունը, նոր բեմադրում, նույն Անահիտն է, բայց նոր հնչողությամբ։ Լարիսա Մանգասարովան նկատում է, Անահիտ Հեքիաթի մոտիվներով բեմադրված մանկական ներկայացումն արդեն հասցրել է գրավել մանկահասակ հանդիսատեսի համակրանքը։ Բեմադրող ռեժիսորը ներկայացման հաջողությունը պայմանավորում է բնագրին հարազատ, բայց նորացված պիեսի, ինչպես նաև դերասանական բացառապես երիտասարդ կազմի և գրավիչ տիկնիկների հաջող համադրման փորձով։ Երիտասարդ տարիքում նույնիսկ իր տարիքից առավել է, ավելի հասուն է և ավելի իմաստուն է, և այդպիսին պետք է լինի երևի իսկական կինը, ոչ միայն հայուհին, այլ իսկական կինը, և ինքը մշտապես իր ամուսնու կողքին է և շատ հայրենասեր է։ Մենք այսպիսի ոչ տիկնիկներ չունենք այս դեմքով, առաջին ներկայացումնա, որ այս ոչի մեջա տիկնիկները, որ աչքերը չկա, ավելի խորացված են աչքերը, իսկ հանդիսատեսի կողմից ավելի խորհրդավոր է երևում տիկնիկը, ավելի խորնա, ավելի արտահայտիչ հայացքները։ Բեմադրող ռեժիսորը չի կարող հստակեցնել դեռ որքան ժամանակ Անահիտը կլինի տիկնիկային թատրոնի բեմում, այնուհանդերձ նկատում է առաջիկայում նոր բեմադրությունների մասին մտածելու ժամանակ ունի։